Որդիական սեր Մի մայր ուներ 4 հատ որդի Մեկը ուսաց հրճակավոր ուներ ամբյոն վարժապետի Սակայն մյուսը կրոնավոր մի քահանա սրբակենցաղ Եվ երրորդը վաճառական լայն ձեռնարկներ մեծ առուծախ Իսկ վերջինը թափառական կարիքի մեջ աղքատ ու խեղճ Երբ մահն եկավ մայր աստծուց շնոր խնդրեց տեսնել շիրմից թե ինչպիսի վերաբերում պիտ ունենա որդիներից վարժապետը գրեց ներփող աղոտք կարդաց սուրբ քահանան եւ հարուստը նվիրեց փող բայց հեկ որդին թափառական բեկված սիրտը մորը բերեց